Երեկ ես հեռուստացույցով նայում էի, որ եկել են 6 միլիարդով, արդեն դարձել է 13 միլիարդ։ Դա ի՞նչ է ասում։ Ասում է այն մասին, որ նա չի կարող կառավարի կարգին։ Դրա համար էլ պետական պարտքը ավելացել է 6 միլիարդով, 7 միլիարդով։ Բայց օրինակ թոշակները չի բարձրացրել, աշխատավարձ չի բարձրացրել, այդ դեպքում որտեղից այդ պարտքի կուտակումը։ Դե քիչ թող ծախսեն իրանց վրա, հասկանում եք։ Գալիս են, կներեք իհարկե համար, գալիս են ոտաբոբիկ, նայում ես մի երկու-երեք ամիս հետո ես իմ որտեղ են էլ տներ են առնում, թանկանոց տներ, հասկանում եք։ Այդ է, ես ինքս թոշակ առնում եմ, 34 հազար թոշակ եմ ստանում, դե արի ապրի, աղջիկ ջան։ Վերջին անգամ ե՞րբ է թոշակը բարձրացրել ձեր։ Ոյ, քանի տարի առաջ է։ Երևի 4-5 տարի առաջ, կոնկրետ չեմ կարող տարիք ասել, բայց գիտեմ, որ մոտավորապես 4-5 տարի առաջ։